Երբ որ դու մարդկանց հետ հաշտ ես, ինչ խնդիրները որ կա, գիտեք, մենք մարդ ենք, չի կարա խնդիրներ չլինի, չի կարա պրոբլեմներ չլինի, բայց դու այդ խնդրից հետո ինչպես ես վերաբերվում մարդու հետ։ Գիտեք, շատերը ասում են, ես ներել եմ, բայց էլ իր հետ չեմ ուզում շփվեմ։ Դա ներում չի, դա ներում չի, ժողովուրդ ջան։ Եթե դու ներել ես, դու պիտի նրա հետ նույն ձևով եղնես, նույն ձևով։ Կարող է քու գործը իրար հետ չի ստացվում, դա ուրիշ բան է, բայց որպես մարդ, որպես հարաբերություն, դու եթե ներել ես մարդուն, դու պետք է ապրես որպես ներող մարդ այդ մարդու հետ նույն հարաբերության մեջ, որովհետև առանց սրա մարդը Տիրոջ երեսը չի փնտրելու։ Դրա համար մենք պետք է ունենանք զղջման հոգի, ներման հոգի, քուրեր, եղբայրներ, որովհետև Աստված ինքը մեզ ներեց, Աստված ինքը մեզ ողորմություն արեց ու կյանք տվեց։ Մենք Տիրոջ երեսը փնտրողներս պիտի Աստծո հետ հաշտ լինենք եւ մարդկանց հետ հաշտ լինենք։ Առանց սրա մեկը չի տեսնելու Տիրոջը։ Թող Տիրոջ անունը փառավորվի, ես ուզում եմ աղոթք անենք։ Ալելույա, փառք քեզ, հավիտենական։